Ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունն աշխատանքային այցով Իսպանիայում էր։ Ալեն Սիմոնյանը հանդիպել է Իսպանիայի թագավոր Ֆիլիպ VI-ի և մի շարք երկրների խորհրդարանների ղեկավարների հետ, ելույթ ունեցել Եվրոպական միության անդամ պետությունների խորհրդարանների ղեկավարների համաժողովում։ Հայաստանում էին Ֆրանսիայի Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավարի և Սիրիայի ժողովրդական ժողովի փոխնախագահի գլխավորած պատվիրակությունները։ Հյուրերը այցելել են ծիծեռնակաբերդի հուշահամալիր, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ քննարկել հարավային Կովկասում անվտանգային իրավիճակը ու արդյունավետ փոխհամագործակցության հարցեր։ Առաջարկվում է նոր իրավակարգավորում ֆիզիկական անձանց փոխադրամիջոցների գույքահարկի և տեղզնության գործընթացների փոխկապակցվածության վերաբերյալ։ Հերթական նիստերին ընդառաջ մշտական հանձնաժողովները նիստեր են գումարել։ Ապրիլի 24-ին ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ու հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ծիծեռնակաբերդի հուշահամալիրում հարգանքի տուրք են մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունն աշխատանքային այցով Իսպանիայի թագավորությունում էր։ Ելույթ Եվրոպական հարթակից հագեցած օրակարգ ու մի շարք հանդիպումներ։ Աշխարհաքաղաքական զարգացումների համատեքստում առաջ մղել հայկական օրակարգը, սա մեր խորհրդարանական դիվանագիտության կարևոր սկզբունքն է։ Մեր երկրի ազգային ժողովի նախագահը Իսպանիայում մասնակցեց Եվրոպական միության անդամ պետությունների խորհրդարանների ղեկավարների համաժողովին։ Addressing my European colleagues on this platform for the first time is Այս հարթակում առաջին անգամ իմ եվրոպացի գործընկերներին դիմելը մեծապես կարևոր է, և ես անկեղծորեն գնահատում եմ ինձ ընձեռած այս հնարավորությունը։ Համաժողովը եվրոպական խորհրդարանների միջև կարծիքների տեղեկատվության ու փորձի փոխանակման հարթակ է, որը նպաստում է խորհրդարանների աշխատանքներին, աջակցում նրանց համագործակցությանը և վերահսկում Եվրոպական միության միջխորհրդարանական գործնեության համակարգում ամենաբարձր մակարդակով։ Համաժողովի առանցքում էին Եվրոպական միության տարածաշրջանում տիրող իրավիճակը և տարբեր հատվածներում ընթացող պատերազմները։ Given the conference's focus on Russian invasion of Ukraine, Հաշվի առնելով այն հանգամանքը, որ համաժողովի ուշադրության կենտրոնում Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժման հարցն է և մերձավոր արևելյան հակամարտությունը, ուզում եմ վերահաստատել, որ Հայաստանը հաստատակամորեն պաշտպանում է Ուկրաինայի, ինչպես նաև Մոլդովայի, Վրաստանի, Կիպրոսի և բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը։ In different international platforms, we have միջազգային տարբեր հարթակներում մենք միշտ աջակցել ենք Պաղեստինյան հիմնախնդրի խաղաղ կարգավորմանը երկու պետությունների սկզբունքի հիմնման վրա։ Համաժողովի թեմաները որակելով հրատապ Ալեն Սիմոնյանն անդրադարձավ տեխնոլոգիական հեղափոխության նոր դարաշրջանին ու փաստեց, որ դրանք ապշեցուցիչ են միևնույն ժամանակ վտանգավոր, որոնք արտահայտվում են բեկումնային առաջընթացներով և սոցիալ-քաղաքական կյանքի համար սպառնալիքներով։ This significance of social media Սոցիալական մեդիայի նշանակությունը չի կարելի թերագնահատել, քանի որ արհեստական բանականության օգնությամբ ապատեղեկատվության արագացված տարածումը կարող է սրել լարվածությունը հասարակությունների ներսում և մարդկանց միջև, հրահրելով հակամարտություններ և վտանգ ներկայացնելով ժողովրդավարությանը, քաղաքացիական ազատություններին և անվտանգությանը։ Այս համատեքստում հակամարտությունից ուժեղ տարածաշրջանները գնալով ավելի խոցելի են դառնում։ Նշված մարտահրավերները հաղթահարելու համար արդյունավետ քաղաքականություն մշակելը հրամայական է, դիմելով եվրոպացի գործընկերներին շեշտեց Ալեն Սիմոնյանը։ Խորհրդանի ղեկավարը ելույթում փաստեց, որ Հայաստանը բախվում է անվտանգության ամենօրյա սպառնալիքների, այդ թվում հիբրիդային պատերազմի հարձակումների։
Ադրբեջանն օգտագործել է տարբեր լրատվամիջոցներ եւ սոցիալական ցանցեր հայկական տարածքներն աստիճանաբար զավթելու համար։ Տեղադրելով կեղծ տեսանյութեր, որոնք իբրև ցույց են տալիս հայկական զորքերի տեղաշարժը, Ադրբեջանը ձգտում է Հայաստանին ներկայացնել որպես ագրեսոր, հարձակման համար պարարտ հող նախապատրաստելու եւ սեփական ագրեսիան արդարացնելու համար։ Our eastern neighbor was not alone in its use of technologies. Մեր արևելյան հարևանը տեխնոլոգիաների օգտագործման հարցում միայնակ չէ։ Ռուսաստանը սպառնալիքների եւ ապատեղեկատվության արշավ է կազմակերպում։ Մտահոգի չէ, որ Ռուսաստանի կառավարության բազմաթիվ պաշտոնյաներ համարձակվում են թելադրել Հայաստանի շահերը եւ խոսել հայ ժողովրդի անունից։ Հայաստանի դեմ Ռուսաստանի եւ Ադրբեջանի հիբրիդային հարձակումը, որը կապված էր ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի ունեցած Եռակողմ հանդիպման հետ եւ որին մասնակցում էին Հայաստանի վարչապետը, Եվրահանձնաժողովի նախագահը եւ ԱՄՆ պետկարտուղարը, ասվացի վառ օրինակն է։ Ինչպես հավելեց ազգային ժողովի նախագահը, ապատեղեկատվությունն ու ահաբեկումը օգտագործվել են այդ հանդիպման կայացումը կանխելու համար, եւ քանի որ այն չհաջողվեց, փորձ արվեց խեղաթյուրել նաեւ հանդիպման արդյունքները։ Ի պատասխան վերջին իրադարձություններին, Հայաստանի կառավարությունն արգելեց ռուսական պետական հերոստատեսությամբ քարոշչական հաղորդման հեռարձակումը Հայաստանի տարածքում, ապելության խոսքի տարածումը եւ Հայաստանի ներքին գործերին միջամտությունը դադարեցնելու նպատակով։ Դիմելով Եվրոպական միության անդամ պետությունների խորհրդարանների ղեկավարներին, Ալեն Սիմոնյանը վերահաստատեց, որ Հայաստանը հաստատակամ է խաղաղության իր հանձնառության մեջ և մերժում է պատերազմի ցանկացած դրսևորում մեր տարածաշրջանում կամ աշխարհի ցանկացած այլ վայրում։ Մենք հակամարտությունների կարգավորման համար փնտրում ենք խաղաղ լուծումներ և պաշտպանում ենք ժողովրդավարական արժեքները, համոզված լինելով, որ դրանք զարգացման հիմնակարերն են։ And we hope that together with our European partners and Մենք հուսով ենք, որ մեր եվրոպացի գործընկերների եւ բարեկամների հետ միասին կարող ենք դադարեցնել եվրոպական տարածաշրջանում եւ ամբողջ աշխարհում ժողովրդավարությունների դեմ հիբրիդային պատերազմը։ Շնորհակալություն։ Thank you very much. Համաժողովի շրջանակում ընթացան հանդիպումներ Հունգարիայի, Մալթայի, Ռումինիայի, Մոլդովայի, Ավստրիայի, Կանադայի, Անդորայի, Նիդերլանդների, Չեխիայի, Կիպրոսի եւ այլ խորհրդարանների ղեկավարների հետ։ Քննարկման առանցքում էր Եվրոպայում եւ Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակը, Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն համագործակցության ընդլայնմանը վերաբերող հարցերը։ Տեղեկացնենք, որ այցի շրջանակում Ալեն Սիմոնյանը հանդիպում ունեցավ Իսպանիայի թագավոր Ֆիլիպ VI-ի հետ։ Իսպանիայում ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակության հաջորդ հանդիպումը Կանադայի խորհրդանի ներկայացուցիչների պալատի խոսնակ Գրեգ Ֆերգուսի հետ էր։ Կանադան մեր վստահելի գործընկերն է փոխադարձ ողջույններից հետո, նշեց Ալեն Սիմոնյանը։ Հայաստան-Կանադա հարաբերություններում այսօր առկա է բարձր մակարդակի քաղաքական երկխոսություն, փաստեցին խորհրդանականներն, ընդգծելով միջխորհրդանական հարաբերությունների կարևորությունը։ Ալեն Սիմոնյանը շնորհակալություն հայտնեց գործընկերոջը միջազգային տարբեր հարթակներում Կանադայի կողմից Հայաստանին ցուցաբերված շարունակական աջակցության համար։ Հանդիպմանը քննարկվեցին նաև Հայաստան-Կանադա միջխորհրդանական հարաբերությունների սերտացմանը երկու խորհրդարանների աշխատակազմերի միջև գործնեության ընդլայնման հեռանկարներին վերաբերող հարցեր։ Այդ համատեքստում ընդգծվեց կանադական խորհրդարանական կենտրոնի դերը։ Հանդիպմանն անդրադարձ կատարվեց Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանը։ Մինչ Հայաստան վերադառնալ ազգային ժողովի նախագահը հանդիպեց Իտալիայի Հանրապետության պատգամավորների պալատի նախագահին։ Առանցքում Հայաստան-Իտալիա հարաբերություններն էր երկու երկրներին միավորող մշակութային հոգևոր և ժողովրդավարական արժեքները։ Քննարկվեցին խորհրդանական փոխգործակցության ընդլայնման հնարավորությունները։ Ալեն Սիմոնյանը Լորենցո Ֆոնտանային ներկայացրեց Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը, կարևորելով Իտալիայի աջակցությունը ծրագրի իրականացման տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման հարցում։ Ի պատասխան պատգամավորների պալատի նախագահը նշեց, որ Հայաստանը կարող է վստահաբար ապավինել Իտալիայի աջակցությունը Հարավային Կովկասում խաղաղության հաստատման գործում։ Հանդիպման ավարտին Ալեն Սիմոնյանն ու Լորենցո Ֆոնտանան ստորագրեցին Հայաստանի և Իտալիայի խորհրդարանների համագործակցության վերաբերյալ արձանագրություն։ Հերթական նիստերին ընդառաջ ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովներում քննարկվեցին մի շարք օրենսդրական նախաձեռնություններ, որոնք ուղղված են երկրի ֆինանսական, տնտեսական, իրավական և արտաքին քաղաքականության ոլորտների գործունեության բարելավմանը։
Հայաստան խմբակցության հեղինակած Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանական Հանրապետության միջև սահմանազատման և սահմանագծման վերաբերյալ հայտարարության նախագիծը քննարկվեց Արտաքին Հանրապետությունների մշտական հանձնաժողովում։ Ներկայացված հայտարարության մեջ նշվում է, որ երկու երկրների միջև սահմանազատումն ու սահմանագծումը պետք է համապատասխանի միջազգային լավագույն պրակտիկային ու նորմերին և բխի ՄԱԿ-ի միջազգային պայմանագրերի իրավունքի մասին Վիեննայի կոնվենցիայի, Հելսինկիի եզրափակիչ ակտի և ԵԱՀԿ քարտուղարության պետական սահմանների սահմանազատում և սահմանագծում հրատապարծեր և լուծման ուղիներ փաստաթղթի հայեցակարգային նորմերից, այդ թվում այն հիմնարար սկզբունքից համաձայն, որի առ ոչինչ է ուժի սպառնալիքի կամ այն կիրառելու միջոցով ձեռք բերված ցանկացած միջազգային համաձայնություն։ Այս տարի հունվարի 14-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այո, ադրբեջանցիները իրենք են պահանջ ներկայացնում, մենք ունենք մեր սեփական պահանջները, իրենք 4 գյուղի հարց են բարձրացնում, մենք 32 գյուղի հարց ենք բարձրացնում։ Այնուհետև կառավարության նիստի ժամանակ փետրվարի 14-ին, եթե չեմ սխալվում, եղավ մի այլ հայտարարություն, որ ադրբեջանցիները շարունակում են իրենց ագրեսիվ քաղաքականությունը, տվեք մեզ ինչ որ ուզում ենք, որովհետև եթե չտանք, կլինի պատերազմ։ Այսինքն սպառնալիք պատերազմի միջոցով, ինչը խախտում է միջազգային իրավունքի ողջ բազան։ Ըստ պատգամավորի, այժմ իշխանությունը հղում է կատարում խորհրդային միության փլուզումից հետո ԱՊՀ կարգավորման 1991 թվականի փաստաթղթերի վրա։ Խաչատրյանը հիշեցրեց, որ 1991-ի դեկտեմբերի 21-ին 8 հանրապետություն հայտարարեցին, որ միանում են ԱՊՀ-ին, ու որպեսզի լինի մեկ փաստաթուղթ, որի տակ կլինի 11 երկրի ստորագրություն, ընդունվեց նաև Ալմաթայի հռչակագիրը։ Այն Հայաստանի խորհրդարանի կողմից չի վավերացվել, քանի որ դա պարտադիր պայման չի եղել ԱՊՀ-ին անդամակցելու համար։ Խաչատրյանը ուշադրություն հրավիրեց այն հանգամանքին, Մանկի վրա, որ Ադրբեջանը չի վավերացրել այդ փաստաթուղթն ու հիշեցրեց, որ 1992-ի հոկտեմբերի 7-ին այդ երկիրը հետ է կանչել իր ստորագրությունը։ Ադրբեջանը միանում է ԱՊՀ-ին 93 թվականի սեպտեմբերի 24-ին։ Այսինքն գոյություն չունի 91 թվականի ԱՊՀ ստեղծման մասին որևէ վավեր փաստաթուղթ, որը ստորագրված լինի Ադրբեջանի կողմից։ Հետևաբար հղում է կատարվում գոյություն չունեցող ինչ-որ փաստաթղթի վրա։ Ադրբեջանը չի վավերացրել որևէ փաստաթուղթ։ Շատ հետաքրքիր տեքստ կա ստեղ։ Ասում է, որ երկրները ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը ԱՊՀ շրջանակներում։ Այսինքն հենց Ադրբեջանը դարձավ ԱՊՀ անդամ, այո, Հայաստանը պետք է այդ պայդրությամբ ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այնպես որ, այո, բանակցություններ պետք է լինեն, այո, սահմանազատում պետք է լինի, որը պետք է լինի սահմանազատման հիմքը, ոչ թե վերջնական թուղթը։ Ըստ մեզ պետք է լինի 93 թվականի փաստացի գործող սահմանները։ Կառավարող ուժից Մարիա Կարապետյանը նկատեց, որ ընդդիմադիր պատգամավորների ներկայացրած հայտարարության նախագիծն այլ ընտրանք է ներկայացնում կառավարող ուժի քաղաքականությանը։ Պատգամավորը շեշտեց, Հայաստանն ունի պետական սահման։ Ինչ պետք է անենք, եթե 93 թվականի շփման գիծը հակասության մեջ մտնի 91 թվականի պետական սահմանի հետ։ Ինչպես պետք է լուծենք այդ հակասությունը 91 թվականին պետական սահմանով Արծվաշենը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք է։ 93 թվականին այն ամենայն հավանականությամբ գտնվում է օկուպացիայի ներքո։ Ինչ պետք է անենք մենք այդ պարագայում, և նաև սրան հարակից պակաս հայտնի, բայց Հայաստանի գյուղերի կենսական տարածքները այդ պայդրությամբ գտնվել են Ադրբեջանի օկուպացիայի ներքո։ Ինչ պետք է անենք այս պարագայում, ընտրենք 93 թվականի շփման գիծը, թե 91 թվականի պետական սահմանը։ Կառավարող ուժի պատգամավորը հիշեցրեց, որ հայտարարության նախագիծը փակ ռեժիմով արդեն քննարկվել է, խոսվել է Հայաստանի անվտանգության ու դիվանագիտական մարտավարության համազգայնություն ներկայացնող հարցերից։ Խորհրդարանականը վերահաստատեց, որ իշխանությունը գիտի, որ երկրի 29743 քառակուսի կիլոմետր ինքնիշխան տարածքից 208-ը այժմ ադրբեջանական օկուպացիայի ներքո է։ Բուն սահմանազատմանը վերաբերող բարբերության մեջ կա հետևյալ նախադասությունը։ Որպես երկու երկրների սահմանազատման ելակետ պետք է դիտարկել Ադրբեջանական Հանրապետության ԱՊՀ պաշտոնական անդամակցման պահին, այն է սեպտեմբերի 24-1993 թվականին, փաստացի գործող, փակագծում գոյություն ունեցող սահմանները, փակագծում հաստատված շփման գիծը։ Ահա այս նախադասության պատճառով ես առաջարկում եմ, որ հանձնաժողովը բացասական եզրակացություն տա հայտարարության նախագիծը լիագումար կրկին տանելու առաջարկին։
Հայաստանի Հանրապետությունը ունի պետական սահման։ Այս նախադասությունը ստեղծան առաջարկում է հրաժարվել այդ սահմանից։ Քննարկվող հայտարարության նախագծին անդրադարձ կատարեց նաև հանձնաժողովի նախագահը։ Այս հայտարարությունը ընդհանրապես չի նպաստում Հայաստանի կառավարության հռչակած խաղաղության գործընթացին, այն հակոտնյա է Հայաստանի Հանրապետության պետական շահերին, երբ որ շփման գիծ արտահայտությունը շրջանառվի խոսակցության մեջ սահմանազատման հանձնաժողովների, ապա դա ավտոմատ բերելու է նաև մյուս կողմից շփման գիծ արտահայտության արտաբերմանը։ Իսկ ինչ եթե Ադրբեջանն էլ ասի, թե եկեք 2023 թվականի շփման գիծը ընդունենք։ Ես կարծում եմ, սա ուղղակի աբսուրդ է եւ ընդհանրապես նույնիսկ չի կարելի քննարկել այս հարցը։ Հանձնաժողովը բացասական եզրակացություն տվեց ընդդիմության ներկայացրած ազգային ժողովի հայտարարության նախագծին։ Հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծով պատգամավորներ Բաբկեն Թունյանն ու Նարեկ Զեյնալյանն առաջարկում են փոխադրամիջոցների գույքահարկ վճարողների համար ավելի հարմար, իրատեսական և առավել արդար պայմաններ ապահովել։ Բաբկեն Թունյանը նկատում է, որ ժամանակին ավտոմեքենայի գույքահարկը տեղ զդման գործընթացի հետ զուգորդելը հարկ հավաքագրելու ապահովման գործիք է եղել, հիմա այլևս նման զուգորդման անհրաժեշտություն չկա։ Օրենսդիրի ներկայացուցիչները քաղաքացիների հարմարության մասին են մտածել։ Քաղաքացին, որը որ իր մեքենա տան մեծ տեղում անցկացնելու համակարգով նայում են եւ իրեն ասում են տվյալ տարվա գույքարկ ամբողջությամբ վճարի, որից հետո կարող է տեղում անցկացնել, բայց մեկ այլ դրույթով գույքահարկը վճարելու համար քաղաքացին ոչ թե դեկտեմբերի 1-ը ժամանակ ունի, այսինքն ոչ միայն քաղաքացուն այսօր օրենքը պարտադրում է նախորդ տարիների պարտքը մարել, այլև պարտադրում է ընթացիկ տարվա հարկային պարտավորությունը ժամանակի չուտ կատարել։ Առաջարկել ենք, որ եթե քաղաքացին իր մեքենան տանում է տեղզնության, եթե ունի նախորդ տարիների կուտակված պարտք, ապա դա պետք է վճարի, իսկ տվյալ տարվա համար իրենից պետք է գումար չպահանջել։ Կարծում եմ, մեր մի քանի 100,000 վարորդների համար դրական փոփոխությունն է, որովհետև խոսքը գումարի մեջ չի, խոսքը անհարմարության և գլխացավանքի մեջ։ Պատգամավորը պարզաբանում է, քիչ չեն դեպքերը, երբ վարորդները տարեսկզբին վճարում են ավտոմեքենայի ամբողջ տարվա գույքահարկն ու դրա օտարման պարագայում հետագայում ստիպված լինում թղթաբանական տարբեր գործընթացներով անցնել։ Օրինակ, եթե ես փետրվարին գնացել եմ մեքենան տեղզնում անցկացնելու և ինձ ասել են պիտի գույքահարկ մուծես 24 թվականի ամբողջ տարվա համար, ես այդ գույքահարկը վճարում եմ, հետո ասենք մեկ ամիս հետո այդ իմ մեքենան վաճառում եմ, այդ ժամանակ արդեն իմ վճարած գույքահարկը մնում է պետության կամ համայնքի բյուջեում, հետո ինչ-որ պրոցեդուրաներ է կատարվում, մարդ այդ գույքահարկը հետ է ստանում, վերահաշվարկ է կատարվում եւ այլն, այս ամեն ինչից խուսափելու համար մենք առաջարկում ենք ուղղակի ի սկզբանե մարդուց այդ փողը չվերցնել, համայնքի եկամուտների վրա սա որոշակի ազդեցություն ունենալու, բայց ոչ թե ծավալի առումով, այսինքն համայնքների գումարը չի պակասելու, այլ ժամանակի առումով, որովհետև եթե մարդը մարտին պիտի տեղզնում աներ ու իրան ասելու ենք բեր այդ պահին մուծի, հիմա մուծելու է դեկտեմբերին կամ երբ ինքը կցանկանա։ Օրենքը նախատեսվում է ուժի մեջ մտցնել 2025 թվականի հունվարի 1-ից։ Հանձնաժողովում քննարկված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծով կառավարությունն առաջարկել է կրճատել փաստաթղթաշրջանառությունն ու խնայել դրա վրա ծախսվող նյութական ու մարդկային ռեսուրսները։ Բանն այն է, որ հարկային մարմնի կողմից տրվող կամ հարկվճարողի անձնական գրասենյակից ներբեռնվող բազմաթիվ փաստաթղթեր տարբեր պետական կամ տեղական ինքնակառավարման մարմիններ ներկայացնելիս հաճախ պահանջվում է, որ դրանք լինեն կնքված կամ ստորագրված հարկային մարմնի կողմից, գործընթացը ժամանակատար է, ուստի դիտա քնտրի լուծման տարբերակի առաջարկել։ Հիմա այդ ամեն ինչը կկատարվի էլեկտրոնային եղանակով, այսինքն ցանկացած քաղաքացի, որը ունի անձնական հաշիվ պեկում, կարող է մտնել իր ցանկացած տեղեկանքը գեներացնել, դրա վրա կլինի QR կոդ եւ արդեն այն կառույցը, որը որ այդ տեղեկանքը ստանում է, ասենք լինի դեսպանատուն կամ գործատու, այդ QR կոդը սկանավորում է ու արդեն տեսնում է տեղեկանքը, դրա իրականությունը եւ այլն։ Այդ համակարգը ներդնելու համար բնականաբար որոշ տեխնիկական աշխատանք է պահանջվում, ժամանակ է պահանջվում եւ ուժի մեջ է մտնելու 2026 թվականի հունվարի 1-ից։ Հաջորդ նախագծով գործադիրը փոփոխություններ է առաջարկում վիճակախաղերի մասին եւ շահումով խաղերի, ինտերնետ շահումով խաղերի եւ խաղատների մասին օրենքներում։
Տվյալ ոլորտում գործունեության լիցենզիա ունեցող անձանց կողմից հարկերի և օրենքով սահմանված այլ պարտադիր վճարների գծով ժամկետանց պարտավորություններ ունենալու դեպքում լիցենզիայի գործողությունը կասեցվում է։ Խնդիրն այն է, որ գործող բիզնեսի համար նշված պահանջը կատարելու համար երբեմն լրացուցիչ ժամանակ է անհրաժեշտ։ Դինում են դեպքեր, եւ օրինակ օրինը պահանջկերություն, որը հարկերից չի խուսափում, բայց ինչ որ տեխնիկական սխալի արդյունքում թեկուզ 1000 դրամ ինքը ժամկետանց պարտավորություն ունենում, անգամ հաջորդ օրը վճարելու ժամանակ, միևնույնն է, դա հիմք է, որ իր լիցենզիան կասեցնեն, քանի որ մենք այս վերջի շրջանում բավականին մեծ փոփոխություն ենք արել ու կարգավորումները խստացրել ենք բուկմեքերական ընկերությունների համար, այս դեպքում զուտ ավելի արդար խաղի կանոններ սահմանելու համար մի բան ենք փոխել այդ ընկերությունների համար 10 օրյա ժամկետ ենք դնում եւ եթե 10 օրվա ընթացքում ընկերությունները ժամկետած պարտավորությունները կվճարեն դա լիցենզիայի կասեցման հիմք չի դառնա Պատգամավորի խոսքով կարգավորումը չի վերաբերելու տարեկան պետական турքի պարտավորությունների կատարմանը օրենքն ընդունելու պարագայում այն ուժի մեջ կմտնի պաշտոնական հրապարակմանը հաջորդող 10-րդ օրվանից Հայաստանի Հանրապետության բյուջետային համակարգի մասին օրենքում առաջարկվում է բյուջետային ծրագրերի պարբերական և կանոնավոր գնահատման գործընթացներ դնել, դա կարևոր քայլ է ծրագրային բյուջետավորման բարեփոխումների համատեքստում, որը կնպաստի բյուջետային ծրագրերի արդյունավետության և արդյունքայնության բարձրացմանը։ Սահմանված բյուջետային ծրագրի գնահատում հասկացությունը այն է ծրագրերի և միջոցառումների համակարգված և օբյեկտիվ, այսպես ասած, վերլուծությունն է բազմակողմանի, որը գնահատում է այդ ծրագրերի և միջոցառումների արդյունավետությունն ու արդյունքայնությունը։ Այսինքն, դա մի գնահատման կարելի ասել մեթոդաբանություն և համակարգ է լինելու, որը գնահատելու է օրինակ արդյունքայնությունը, այն է արդյոք այդ ծրագրերը կամ միջոցառումները որքանով են ծառայել իրենց վերջնական նպատակին։ Սա վերահսկողական գործառույթ չէ, սա հենց գնահատման գործառույթ է, հիմնված է լինելու մեթոդաբանության վրա, և նրա արդյունքը, օրինակ եզրակացությունները կամ նկատառումները, դրանք ավելի շատ խորհրդատվական բնույթ են կրելու։ Նախագծով առաջարկվում է սահմանել նշված լիազորող նորմը կառավարությանը վերապահելով բյուջետային ծրագրերի գնահատման լիազորություններ, ինչպես նաև տալ որոշ տերմինների սահմանումներ, որոնք անհրաժեշտ են բյուջետային ծրագրերի գնահատման գործառույթի ներդրման համար։ Գնահատման մեթոդաբանությունը կմշակվի միջազգային փորձի հիման վրա։ Ֆրանսիան Հայաստանն ընկալում է բարեկամական երկիր և պատրաստ է շարունակել սերտ համագործակցության ընդլայնման ուղված ջանքերը տարբեր ոլորտներում։ Սատարող այս հայտարարությունը պարբերաբար հնչում է պետական ամենաբարձր մակարդակներով։ Այսօր առավել քան երբևէ կա ամուր կապ մեր երկրների միջև խորհրդանական դիվանագիտության նոր կուրս, ակտիվ այցեր ու փոխայցեր։ Ազգային ժողովների և սենատի ղեկավարների ու խորհրդանականների պարբերաբար շփումների արդյունքում է, որ Ֆրանսիան ընդունեց բանաձևեր, որոնցով դատապարտեց ադրբեջանա-թուրքական ագրեսիան, Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումը կոչ արվեց Հայաստանի տարածքից անհապաղ դուրս բերել ադրբեջանական զորքերը։ Մեզ սատարելու հայկական օրակարգը եվրոպական հարթակներում առավել լսելի դարձնելու համար հերթական անգամ մեր երկրում էին Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի անդամները։ Ժիլբեր Լյուկ Դվինազի գլխավորած պատվիրակության ազգային ժողովում նախ ընդունեց Ալեն Սիմոնյանը։ Ազգային ժողովի նախագահը առանձնակի կարևորեց միջազգային տարբեր հարթակներում Ֆրանսիայի անվերապահ աջակցությունը Հայաստանին։ Խորհրդանի ղեկավարը շնորհակալություն հայտնեց Սենատի կողմից Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ռազմական հարձակումը դատապարտելու, Հայաստանի տարածքային ամբողջականության խախտման և ագրեսիայի հետագա փորձերը կանխելու, Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառման կոչ անելու ու հայ բնակչության Լեռնային Ղարաբաղ վերադարձի իրավունքի երաշխավորումը պահանջելու վերաբերյալ բանաձևի համար։ Նշենք, որ փաստաթուղթն ընդունվել էր բազմակուսակցական բացարձակ մեծամասնությամբ։ Ազգային ժողովի նախագահը բանաձևը կարևոր քայլ որակեց հայ ժողովրդի համար։ Ժիլբեր Լյուկ Դվինազը վերահաստատեց, որ Ֆրանսիան պատրաստ է ընդլայնել Հայաստանին աջակցող փոխգործակցության շրջանակը խորհրդանական մակարդակում՝ կրթություն, մշակույթ, անվտանգություն։ Քննարկումներ եղան Հայաստանի պաշտպանողական կարողությունների զարգացման, անվտանգային և տնտեսական դիվերսիֆիկացման հնարավորությունների շուրջ։ Անդրադառնալով անվտանգային իրավիճակին Հարավային Կովկասում, Ալեն Սիմոնյանը բարձր գնահատեց ֆրանսիացի խորհրդանականների Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ուղեկցությամբ իրականացված աշխատանքները, շնորհակալություն հայտնելով էթնիկ զտման հետևանքով Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղափոխված անձանց հումանիտար օգնություն տրամադրելու համար։ Հանդիպման առանցքում էր նաև Հայաստան-Եվրամիություն վիզաների ազատականացման գործընթացը, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների սերտացմանը վերաբերող հարցերի լայն շրջանակը։
Ֆրանսիացի պատվիրակների հաջորդ հանդիպումը բարեկամական խմբերի մակարդակով էր։ Հայկական կողմից կազմն ընդգրկուն է։ Ներկայ են Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբի քաղաքական բոլոր խմբակցությունների պատգամավորները։ Մշտապես կարևորում ենք հայ-ֆրանսիական խորհրդարանական հարաբերությունների զարգացումը։ Եվս մեկ անգամ թույլ տվեք ընդգծել այն կարևոր դերակատարությունը, որը Ֆրանսիայի Սենատը շարունակում է ունենալ հայ-ֆրանսիական խորհրդարանական հարաբերությունների զարգացման առումով։ Մաթիո Դարնոն, ով Ֆրանսիայի Սենատի նախագահի տեղակալն է, փաստում է, որ խորհրդարանական դիվանագիտությունը հենց այս այցերի ապացույցն է։ Սենատը ինպաստ Հայաստանին 3 բանաձև է քվեարկել։ Ֆրանսիայի կառավարությունը լսեց եւ ընկալելով իրավիճակը ընդլայնեց ներկայությունը Հայաստանի կողքին։ Այդ բանաձևերը հիմք են նաեւ եվրոպական մյուս պետությունների համար, որպեսզի իրենք եւս շահագրգիռ լինեն Հայաստանին իրենց զորակցությունը բերելու հարցում։ Պարոն Դառնոն, առաջին անգամ է մեր երկրում Հայաստանը չսիրել պարզապես հնարավոր չէ, նշում է սենատորը։ Ամենամեծ արժեքը, որն այստեղ տեսա ու տպավորվեցի, դա հենց հայերն են իրենց ջերմ, հյուրասեր ընդունելությամբ և տոկունությամբ, պատրաստ առաջ գնալու ու ապագա կառուցելու կարողությամբ։ Ֆրանսիացի պատվիրակների հաջորդ հանդիպումը ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի հետ է։ Անդրանիկ Քոչարյանը նախ ներկայացրեց անվտանգային իրավիճակն ու ևս մեկ անգամ փաստեց, որ Հայաստանն այսօր անշեղորեն գնում է դեպի խաղաղություն։ Խոսելով նոր ձևավորվող ռազմական հարաբերությունների մասին, Քոչարյանը կարևորեց հայկական զինված ուժերի բարեփոխումները։ Մեր դիմադրողականության բարձրացման տեսանկյունից, հատկապես 44-օրյա պատերազմից հետո, մեր ռեֆորմները, որոնք միտված են զինված ուժերի բարելավմանը, առնչվում են և զինտեխնիկայի և սպառազինության դիվերսիֆիկացված նոր աղբյուրների փնտրտուքի և գտնելու, որի մեջ Ֆրանսիան շատ կարևոր աջակցություն է ցուցաբերում։ Հայաստանը պետք է կարողանա պաշտպանել և իր տարածքային ամբողջականությունը և իր սեփական ժողովրդի անվտանգությունը, ինչը յուրաքանչյուր պետության ինքնիշխան իրավունքն է։ Ռազմական համագործակցության շրջանակում Քոչարյանը կարևորեց Ֆրանսիայի Սենսիր ու Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիաների միջև փոխգործակցությունը։ Ժիլբեր Լյուկդվինազն իր հերթին նշեց, որ Ֆրանսիան պատրաստ է աջակցելու Հայաստանին ռազմական բարեփոխումների ճանապարհին։ Պատվիրակության կազմում էր Պիեր Ուզուլիասը, սենատորը մեծ ներդրում ունի Միսակ և Մելինե Մանուշյանների վերահուղարկավորության նախաձեռնության հարցում։ Ֆրանսիայի ազգային հերոս, ֆրանսիական պատվո լեգիոնի հետմահուշը քանշանակիր Միսակ Մանուշյանի աճյունը վերահուղարկավորվեց Ֆրանսիայի ազգային հարստություն համարվող հայտնի քաղաքական ռազմական գործիչների, մտավորականների և հանրահռչակ գրողների պանթեոնում։ Իսկ թե որն էր պատճառը, որ Պիեր Ուզուլիասը դարձավ նախաձեռնության համահեղինակ, հստակ էր։ Իմ պապը Ֆրանսիայի դիմադրության համար պայքարող հիմնական գործիչներից մեկն էր, և Միսակ Մանուշյանը պապիս ենթակայության տակ էր շարժման սկզբում։ Ես հիշում եմ, որ պապս ասում էր իր կյանքով պարտական է Մանուշյանին։ Իմ պապը մեծ արխիվներ էր հավաքել և դիմադրության շարժման և Մանուշյանների վերաբերյալ։ Փաստագրական բոլոր նյութերով միացա արդեն գործող խմբին, և նախագահ Մակրոնը շատ արագ ընդունեց մեր առաջարկը։ Ազգային ժողովից կառավարություն Սենատի Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբի պատվիրակությանն ընդունեց մեր երկրի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունների բարձր մակարդակն ու միաժամանակ նշեց, որ երկկողմ հարաբերություններում իր ուրույն տեղն ունեն նաև միջխորհրդանական կապերն ու փոխգործակցությունը տարբեր միջազգային հարթակներում։ Անդրադարձ կատարվեց Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման և սահմանազատման գործընթացին, մասնավորապես 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա սահմանազատման գործընթացը սկսելու պայմանավորվածությանը։ Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի անդամները Հայաստանում եղել են նաև տարբեր պետական գերատեսչություններում։ Ֆրանսիայի ժամանած պատվիրակությունը Երևանում մասնակցեց հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցի հիշատակի միջոցառումներին։ Տեսնելով այս բազմահազարանոց երթը, ես հայ ժողովրդի հետ կրկին վերապրում եմ այդ ցավը։ Հայոց ցեղասպանությունը դաս չեղավ աշխարհին, ավելին, այսօր տարբեր հատվածներում իրականացվում է ցեղասպանություն։ Ինչ ժամանակ է պետք, որպեսզի այսօրվա երթին մասնակցելուց հետո հոգեվիճակը շտկեմ և վերադառնամ իրականություն։ Սենատորները շրջեցին նաև թանգարան ինստիտուտում, փաստավավերագրական նյութերի միջոցով կրկին լսեցին պատմության ձայնը։
Հայաստան-Հունաստան միջխորհրդանական համագործակցությունը, ինչպես նաև իրավիճակը տարածաշրջանում քննարկել են խորհրդանի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանն ու մեր երկրում Հունաստանի արտակարգ և լիազոր դեսպան Խրիստոս Սոֆիանոպուլոսը։ Կողմերը կարևորել են Հարավային Կովկասում երկարատև խաղաղության հաստատումը։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը եւ պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը հանդիպել են Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլիս Մարագոսի հետ։ Պատգամավորները խոսել են Լեռնային Ղարաբաղից հայաթափված ժողովրդի, նրանց խնդիրների եւ Ադրբեջանի բանտերում պահվող հայ գերիների վերադարձի կարեւորության մասին։ Անդրադառնալով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման գործընթացին, հանդիմադիր պատգամավորները ներկայացրել են դրա վերաբերյալ իրենց տեսակետը, որը ըստ իրենց տարբերվում է իշխող քաղաքական ուժի դիրքորոշումից։ Վասիլիս Մարագոսը նշել է, որ Եվրամիության անդամ պետությունները եւ եվրոպական հաստատություններն ավելի քան 60 միլիոն եվրո աջակցություն են տրամադրել Լեռնային Ղարաբաղից տեղահանված բնակչության կարիքների համար։ Հյուրը նշել է, որ Եվրոպական միությունն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին։ Հայ խորհրդանականները խոսել են նաև մեր երկրում տիրող ներքաղաքական իրավիճակի, ժողովրդավարության, իրավունքի գերակայության, մարդու իրավունքների մասին։ Ազգային ժողովի Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբի ղեկավար Վլադիմիր Վարդանյանը հանդիպել է Ֆրանսիայի ձախակողմյան Ըմբոստ Ֆրանսիա անդիմադիր կուսակցության նախագահ Ժան-Լյուկ Մելանշոնի գլխավորած պատվիրակությանը։ Պատգամավորը նշել է, որ հայ-ֆրանսիական հարաբերությունները բոլոր մակարդակներում դինամիկ զարգանում են։ Նա շնորհակալություն է հայտնել ֆրանսիացի գործընկերներին ապրիլի 24-ին ծիծեռնակաբերդի հուշահամալիրում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու համար։ Ժան-Լյուկ Մելանշոնը նշել է, որ Հայաստանն այսօր առանձնահատուկ դժվարին իրավիճակում է գտնվում և առավել քան երբևէ ուշադրության է արժանի։ Այս շաբաթ խորհրդարանում հյուրընկալվեց Սիրիայի ժողովրդական ժողովի փոխնախագահ Մուհամմադ Ալ-Աջլանիի գլխավորած պատվիրակությունը։ Խաղաղության խաչմերուկ նախագիծը Հայաստանի տեսլականն է դեպի խաղաղություն, ընդգծեց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը սիրիացի խորհրդարանականների հետ հանդիպմանը։ Քննարկվեցին Հայաստան-Սիրիա միջխորհրդարանական հարաբերությունների ընդլայնման հեռանկարները, Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակը։ Տարածաշրջանում ստեղծված իրավիճակը նոր մարտահրավերներ է առաջ բերում թե Հայաստանի, թե Սիրիայի համար, ինչը պահանջում է նոր ворակ հաղորդել երկկողմ հարաբերություններին։ Այս համատեքստում կարևորում ենք Սիրիայի հետ ակտիվ համագործակցությունը խաղաղության գործընթացում, ասաց Ալեն Սիմոնյանը։ Զրուցակիցները փաստեցին հայ-սիրիական սերտ հարաբերությունները հիմնված ընդհանուր պատմության և արժեքների վրա։ Խորհրդանի նախագահը նշեց, որ Սիրիացի ժողովուրդն ավելի քան մեկ դար առաջ ապաստան է տվել Օսմանյան կայսրությունում ցեղասպանությունից մազապուրց եղած հայերին և հատկանշական համարեց պատվիրակության այցն այն օրերին, երբ նշվում է հայոց ցեղասպանության 150-րդ տարելիցը։ Հայ-սիրիական հարաբերությունների առանձնահատուկ նշանակությունը մեր երկրի համար փաստեց նաև ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը։ Ազգային ժողովի փոխնախագահն անդրադարձավ տարածաշրջանային մարտահրավերներին ու անվտանգային խնդիրներին, Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության բռնի տեղահանմանը Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի նկարտումներին։ Նա բարձրաձայնեց նաև Բաքվում անազատության մեջ պահվող հայ ռազմագերիների և ապօրինի պատանդարված քաղաքացիական անձանց խնդիրը։ Խոսելով դրական զարգացումների մասին, Հակոբ Արշակյանը նշեց Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման և սահմանագծման գործընթացի մեկնարկը, հիմնված Ալմաթայի հռչակագրով ամրագրված նորմերի վրա։ Նա վերահաստատեց, որ մեր տարածաշրջանում խաղաղության հաստատման այլ ընտրանք չկա և Հայաստանը մշտապես հանդես է գալիս խաղաղության դիրքերից։ Սիրիայի ժողովրդական ժողովի փոխնախագահն ընդգծեց, որ սիրիական կողմն օժանդակում է Հայաստանի խաղաղության հաստատման ուղված ջանքերին և համոզմունք հայտնեց, որ խաղաղության ջատակով բոլոր ազգերը կլինեն հայ ժողովրդի կողքին։ Նա աջակցություն հայտնեց Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը, ինչպես նաև տեղի ունեցող սահմանազատման և սահմանագծման գործընթացին, նշելով, որ պետք է վերադարձվեն բոլոր այն տարածքները, որոնք պատկանում են Հայաստանին միջազգային իրավունքի ուժով։ Պատվիրակությունը Հայաստանում էր մասնակցելու հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցին նվիրված միջոցառումներին։ Սիրիացի հյուրերն ապրիլի 24-ին այցելեցին ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցեցին հայոց ցեղասպանության սուրբ նահատակների հիշատակին։ Բռնաճնշումների ենթարկված ժողովուրդները պետք է միավորվեն ագրեսորին դիմակայելու համար։ Հայ ժողովրդին մաղթում եմ առողջություն, բարգավաճում և հաղթանակ։ Մեր այցելությունը այս հուշահամալիր ամրագրումն է այն իրողության, որը տեղի ունեցել պատմության ընթացքում։ Մենք շատ ենք լսել այդ մասին, բայց այն, ինչ տեսնում ես քո աչքով, բոլորովին այլ է։
2023 թվականի հունիսի 8-ին Հայաստանի կառավարությունը հաստատել է հաշմանդամություն ունեցող անձան սոցիալական ներառման 2023-27 թվականների համալիր ծրագիրը, որի նպատակն է խթանել վերջիններիս իրավունքների իրացումը կյանքի բոլոր ոլորտներում ու համապատասխան միջոցառումների իրականացման միջոցով ապահովել նրանց անկախ կյանքն ու սոցիալական ներառումը։ Նախորդ տարի իրականացված միջոցառումների վերաբերյալ խորհրդարանում կայացավ աշխատանքային քննարկում աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Զարուհի Բաթոյանի ձեռնությամբ մասնակցում էին падգամավորներ, ոլորտը կարգավորող համապատասխան կառույցների ու հասարակական մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը նախ ներկայացրեց ոլորտում նախանշված առաջնահերթությունները, ապա տեղեկացրեց, որ 2023 թվականին ներդրվել և գործարկվել է անձի ֆունկցիոնալության գնահատման նոր համակարգ, որի ուղղությամբ իրականացվել են անձի ֆունկցիոնալությունը գնահատող բժիշկ մասնագետների վերապատրաստումներ։ 2023 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ ֆունկցիոնալության գնահատում է անցել 11,109 անձ, որից հաշմանդամություն է սահմանվել 9,683 անձի, որից 254 անձի սահմանվել է ֆունկցիոնալության խոր աստիճանի, 2359 անձի ֆունկցիոնալության ծանր աստիճանի սահմանափակում, 7080 անձի ֆունկցիոնալության միջին աստիճանի, իսկ 1426 անձի ֆունկցիոնալության թեթև աստիճանի սահմանափակում հաշմանդամություն չսահմանելով։ Հաշմանդամություն ունեցող անձանց մատուցող ծառայությունների բարելավման նպատակով աշխատանքներ են իրականացվում ֆունկցիոնալության գնահատման արդյունքում մշակված տվյալների վերլուծության հիման վրա աջակցող միջոցների շրջանակի ընդլայնման ուղղությամբ։ 2023 թվականի ընթացքում շահառուներին տրամադրվել է 25,867 աջակցող միջոց, այդ թվում 76 զինվորական պատճառական կապով հաշմանդամություն ունեցող անձի տրամադրվել է 77 ֆունկցիոնալ պրոթեզ։ Հաշմանդամություն ունեցող անձան սոցիալական ներառման մասին խոսակցություններն օգնում են աշխատանքներն ավելի արդյունավետ ու թիրախային պլանավորել։ Համալիր ծրագրում կա երկու հիմնական ուղղություն՝ հաշմանդամություն ունեցող բոլոր անձանց մշակութային և սպորտային իրավունքների խթանում ու ապահովում, և կրթության բոլոր մակարդակներում որակյալ ներառական կրթության իրավունքի ապահովում, շեշտեց կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարն ու խոսեց հիմնական փոփոխություններից ու որակական բարեփոխումներից։ Մենք առանձնահատուկ պարտավորություն ենք վերցրել ոչ միայն կրթություն ապահովելու, այլև ապահովելու այդ կրթության որակը։ Պետք է շեշտադրեմ նաև դպրոցներում ֆինանսավորման նոր կարգի ներդրման հանգամանքը, որը տեղի ունեցավ 2023 թվականի սեպտեմբերից, և որտեղ ներառականությունը հիմնական շեշտադրումներից մեկն է։ Եվ պետք է հիշեցնեմ, որ մենք ֆինանսավորման նոր կարգով նախ առանձին ֆինանսավորում ենք տրամադրում խելամիտ հարմարեցումների համար, ֆինանսավորում ենք տրամադրում դպրոցներին ենթակառուցվածքների հարմարեցման համար, դա վերաբերում է այն դպրոցներին, որոնք այս պահին դեռևս չունեն անհրաժեշտ հարմարեցումները, օրինակ սանհանգույցների, մուտքերի մասով, և երրորդ ֆինանսավորումը տրվում է ծառայությունների համար, որոնք անհրաժեշտ է կազմակերպել երեխայի կրթության ոլորտում արդյունավետ ներառման տեսանկյունից։ Եվ ինչը կարևոր է, ֆինանսավորման կարգում առանձնահատուկ ընդգրկված է, որ այս ուղղություններով ֆինանսավորումը չի կարող վերաբաշխվել որևէ այլ նպատակով։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների հավասար հնարավորությունների ապահովման համար լրացուցիչ ջանքեր ներդնելու անհրաժեշտություն կա, շեշտեց Զարուհի Բաթոյանն ու հավելեց. Ցավոք, միշտ չէ, որ հաշմանդամություն ունեցող անձի կամ նրանց ներկայացնող կազմակերպությունները ունեն հասանելիություն քաղաքականության մշակմանը մասնակցելու կամ իրենց կարծիքը հայտնելու։ Քննարկումը հնարավորություն տվեց լիազոր մարմինների պատասխանատուներին առաջարկներ լսելու, դիտարկումներ լսելու հենց այն մարդկանցից, ովքեր իրենց կյանքի վրա են զգում փոփոխությունները և մշակվող իրականացվող քաղաքականությունները։ Բարձրացված հարցերը տարբեր էին ու բազմաշերտ՝ աջակցող միջոցների տրամադրում, սոցիալական ծառայությունների մատուցում, ներառական կրթություն, անվճար բժշկական օգնություն, ինչպես նաև հասարակական արտադրական նշանակության շենք շինությունների մատչելիության ապահովման ծրագրով իրականացված աշխատանքներ։ Հատկապես այս քննարկմանը կարևոր էր լսելու հետադարձ կապը։ Շատ հաճախ մեզ թվում է, թե մենք գիտենք այդ բոլոր խնդիրների լուծման ձևերը, կամ այսպես ասած հին մեթոդները դեռևս աշխատում են, բայց ոչ հատկապես տեխնոլոգիաների պարագայում աշխարհը զարգանում է, և մենք պիտի այդ զարգացմանը համահունչ առաջ գնանք։ Մասնավորապես, օրինակ, մենք քննարկեցինք տեղեկատվության մատչելության ուղված հարցեր, որոնք տեսողության խնդիր ունեցող անձանց համար են կարևորվում, լսողության խնդիր ունեցող անձանց համար, և այստեղ ևս պատրաստակամություն կար այդ նոր առաջարկները լսելու և գործընթացները վերանայել։ Այս համատեքստում Զարուհի Բաթոյանը դրական համարեց նման ձևաչափով քննարկումն ու շեշտեց աշխատանքներն ավելի թիրախային պլանավորելու հնարավորությունը։